Պաշտոնական այցով Բուդապեշտում էր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը, խորհրդանի ղեկավարը Հունգարիա մեկնելու հրավերը ստացել էր իր պաշտոնակից Լասլո Կյովերից, այցը մեկնարկեց Հունգարիայի ազգային ժողովից։ Հանդիպումը սկսվեց ընդլայնված կազմով։ Հունգարիայի ազգային ժողովի նախագահ Լասլո Կյովերը նախ շնորհակալություն հայտնեց Ալեն Սիմոնյանին պաշտոնական այցի համար ու նշեց, որ նման հանդիպումները մեծ խթան են երկու երկրների հարաբերությունների զարգացման գործում։ Քննարկումներն ընթացան միջխորհրդանական համագործակցության երկկողմ հարաբերությունների շրջանակում։ Անդրադարձ կատարվեց տարածաշրջանային հարցերին, Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրին և Բաքվում պահվող հայ գերիների խնդրին։ Քննարկումների ավարտին Ալեն Սիմոնյանը շնորհակալություն հայտնեց Լասլո Կյովերին ջերմընդունելության համար ու գործընկերոջը պաշտոնական փոխայցով հրավիրեց Հայաստան։ Ավարտին Ալեն Սիմոնյանը շրջեց նաև Հունգարիայի ազգային ժողովի շենքում ու գրառում կատարեց պատվավոր հյուրերի Գրանց Համատյանում։ Հերթական հանդիպումը պաշտոնական այցի շրջանակում Հունգարիայի նախագահ Տամաշ Շուլյոկի հետ էր։ Առանցքում Հայաստան-Հունգարիա հարաբերությունների ընթացքներ ու դրանք բարելավելուն ուղված անհրաժեշտ քայլերը։ Տարածաշրջանին վերաբերող քննարկումների շրջանակում Ալեն Սիմոնյանը նախագահ Տամաշ Շուլյոկին ներկայացրեց Հայաստանի կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Մինչ Հայաստան վերադառնալն ազգային ժողովի նախագահն ու պատգամավորները եղան Հունգարիայի հայ համայնքի ինքնավարության գրասենյակում։ Կառույցի ներկայացուցիչների հետ քննարկվեցին տեղի հայկական համայնքին վերաբերող հարցեր։ Տեղեկացնենք, որ Ալեն Սիմոնյանն այդ գրասենյակ այցելած առաջին հայ բարձրաստիճան պաշտոնյան է։